Շաբաթներ առաջ տարբեր հայ հայտնիների էջերում հայտարարություն տարածվեց այն մասին, որ դերասան Խաչատուր Հունանյանի կյանքին վտանգ է սպառնում, անհապաղ բուժում է հարկավոր Գերմանիայում ագրեսիվ քաղցկեղի դեմ պայքարելու համար։ Սկսվեց դրամահավաք և ահա սիրված դերասանն այսօր Գերմանիայում է։ Նա սկսել է իր բուժման երկարատև ու դժվար փուլը, որի ողջ ընթացքում մենք պետք է նրա կողքին լինենք։ Դերասանը այս ընթացքում ևս շարունակում է ինստագրամյան հարթակում ակտիվություն պահել, իր ընկերներին, մտերիմներին ու գոլեգաներին պատմել, թե ինչ է այս շրջանում կատարվում իր հետ և ինչպես է ընթանում բուժման փուլը։ Բժիշկների խմբի հետ հանդիպումից հետո Խաչատուր Հունանյանը նոր հոլովակով է կիսվել, պատմելով իրավիճակը։ Star News-ը ձեզ է ներկայացնում տեսանյութը։ Ողջունում եմ բոլորիդ, այսօր օրը չորեքշաբթի է և նորություններ ունեմ, գնացել ենք բժշկի, հանդիպեցինք բժիշկների խմբին, որոշվեց այսօր ինչ պետք է արվի իմ առողջության հետ կապված, ուրեմն ուրբաթ օրը ժամը 12-ին կարվի CyberKnife գործողությունը, որը որ գլխի շրջանից վերացնում են վատ մետաստազը, լազերային այրում է կոչվում, այտենց մի բան է։ Շատերը հարց եք տալիս ինձ, թե ինչ գումարների անայում, ինչ ծախսերի հետ կապված այդ ամեն ինչը։ Տվյալ պահին ունեմ այդ ծախսի հետ կապված նորություն, ուրեմն 22,000 եվրո արժի այդ մի հատ մետաստազը վառելը, շատ հեշտ տեխնոլոգիա, այսինքն բարդ տեխնոլոգիա, բայց հեշտ գործողություն են անում, որտեվ ինչ որ անում է այդ մեքենան է անում, ասենց ասեմ։ Հիմա ուրբաթ օրը դա կարվի և վաղը ժամը 1:30 հանդիպում եմ սովորական ճառագայթային բժշկի հետ, պրոֆեսորի հետ, ով որ պետքա նաև անի ոսկորների հետ կապված, փելվիս, հիպ, այս ողնաշարի ու ոտքի հատվածներում հավաքված մետաստազների վերացման հարցով։ Դրա հետ կապված էլ կունենամ նորություն վաղը։ Հələ որ այսքան է, ինձ թվում է դուխներս տեղն է, ամեն ինչ նորմալ է, բոլորիդ առողջություն և լավ օր եմ մաղթում։ Նշենք, որ Խաչատուր Հունանյանը հերթական հոլովակը հրապարակել էր 3 ու պատմել այն մասին, որ քաղցկեղը բույն է դրել գլխի շրջանում, ոսկորների մեջ և մեջքի հատվածում։ Այդ տեսանյութը ևս Star News-ը առանձնացրել է և առաջարկում է ձեզ լսել հենց այս հոլովակում։ Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, ընկերներ, բարեկամներ և այն մարդիկ, ովքեր շատ մտահոգված են իմ առողջական իրավիճակով, ուզում եմ երկու բառով բացատրեմ ինչա կատարվում, որտեվ բազմահազարանոց նամակներ եմ ստանում, այդքանին անհատական պատասխանելը շատ դժվարություն է այս պահին, բայց ասեմ ինչա կատարվում երկու բառով։ Այսօր MRT եմ անցել, MRI, ամբողջ մարմնի համար ստուգել են, թե որտեղ է քաղցկեղը հիմնականում բուն դրել, ոսկորների, թոքերի և արդեն մի քիչ գլխի շրջանում, ուսի շրջանում, տարածում կա, սակայն բժիշկների թիմը, որ պետք է չորեքշաբթի օրը հանդիպեն, վերջնական հասկանանք ինչ ուղղությամբ են գնում, շատ հուսադրող բաներ են ասում ու ամեն ինչ լուծվելու է ժամանակի ընթացքում, հենց որ կամքն է կարևորը ու ձեր աղոթները, որ ամեն ինչը տեղա հասնելու, ես համոզված եմ։ Եվ շատ նամակներ եմ ստանում դոնացիաների վերաբերյալ, թե ինչի ասենց, ինչի է փակվում, ինչի է բացվում, ասեմ, որ բավականին թանկ բուժման մասին է խոսքը գնում, կարող է ամիսների տևողություն լինի, կարող է տարվա տևողություն լինի, ու այս ամեն ինչը իրականում շատ թանկարժեք վիճակ է։ Դրա համար ամեն մի փոքր օգնություն, որ կատարվել է ու կատարվում է, խորին շնորհակալությունս եմ հայտնում դրա համար, այդ ամեն ինչը հասանել է դարձել մենակ ձեր շնորհիվ։ Այնպես որ ոնց ասեմ, շնորհակալ եմ նորից եւ նորից ձեզ բոլորիդ եւ չորեքշաբթի օրը նորից հանդես կգամ ավելի մանրամասն բուժման կարգի ու մնացած հարցերի շուրջ։ Լավ եղեք։ Երգչուհի Անահիտ Սիմոնյանն, ով Ամերիկայի Միացյալ Նահանգներում ներկայացավ նաև որպես դերասանուհի, հերթական Բախում հեռուստասերիալում
համատեղ դերակատարում ուներ Խաչատուր Հունանյանի հետ։ Նրանք ընկերներ են դարձել եւ հիմա Անահիտ Սիմոնյանը եւս սոցիալական հարթակներում հաճախ հայտարարություններ է տարածում այն մասին, որ դերասանին պետք է մեր օգնությունը։ Անահիտը տեսանյութերի միջոցով դիմել է հանրությանը։ Այդ տեսանյութը եւս ձեր ուշադրությանն ենք ներկայացնում։ Ողջույն սիրելիներս, ես չեմ կորել, պարզապես չեմ կարողանում ապաքինվել, շատ վատ վիրուս է պտտվում այստեղ Ամերիկայում, սկսվեց ամեն ինչ կոկորդի ցավից, հետո մի երկու օր առաջ աչքերս բորբոքվեցին ու այսպես շարունակ, այնպես որ խորհուրդ եմ տալիս բոլորիդ այս անցումային սեզոններին նամանավանդ խմեք շատ վիտամիններ, բարձրացրեք ձեր իմունիտետը, որ չհայտնվեք այս իրավիճակում։ Ասեմ հիմնականում ինչի համար եմ նկարում այս ստորին, որպեսզի խնդրեմ իմ հետևորդներին, ձեզ, իմ սիրելի հետևորդներ, որպեսզի աջակցենք մեր սիրելի տաղանդավոր դերասան Խաչիկին, Խաչատուրին Հունանյան, ով գտնվում է այս պահին Գերմանիայում եւ ծանր իրավիճակում եւ դեռ շարունակ կգտնվի այնտեղ երևի մոտ մի տարի կամ անգամ ավել, ինչի համար պետք են մեծ ֆինանսներ եւ ձեր անգամ փոքրիկ չնչին աջակցությունը կարող է մեծ դեր խաղալ իր կյանքում եւ կխնդրեմ ձեզ, եթե ունեք այդ հնարավորությունը, այստեղ լինկը կթողնեմ, աջակցեք ձեր ոնց որ ասած օգնությունը ցուցաբերեք եւ հաստատ դա անպատասխան չի մնա ձեզ Աստծո կողմից։ Շատ ցավում ենք այս իրավիճակի հետ կապված ու չգիտեմ, ամեն մեկս մեր չափով կարծում եմ, որ պետք է փորձենք օգնել, աջակցել, օգտագործել մեր սոց կայքերը, որպեսզի օգնենք միմյանց։ Իսկ ես անգամ այս կիսահիվանդ վիճակով վեր եմ կացել ու ինձ բերել եմ մասաժի, որովհետև Լիվարդիայում կա նոր ծառայություն, ինչի մասին ես ձեզ արդեն պատմել էի, շատ ուժեղ մասնագետ է այստեղ աշխատում, կան տարբեր մասաժներ, կոնկրետ ես պատրաստվում եմ նոր տարվան աղջիկներ ու կարծում եմ, որ մարմինը պետք է պատրաստել նախորոք ու եթե ինչ-որ բաներ կա, որ ձեզ դուր չի գալիս, ապա 1 կամ 2 ամսում կարող եք դա շտկել։ Մի խոսքով կնկարեմ ձեզ հետ։